Քրիստոսի հալույցունից հետո Սուրբ Խաչը երկար ժամանակ անխնամ ու մոռացված մնացել էր Գողգոթայում։ Մի անգամ կաղմի երեխա պատահաբար դիպչում է խաչապայտին և անմիջապես բժշկվում։ Այս դեպքից հետո շատ հիվանդներ են բժշկվում խաչապայտի միջոցով, և Հակոբոս տիառնեղպայրը այն առնում է իր մոտ։ Հրյաները շարունակ փորձում էին թաքցնել խաչի զորությունը։ Տեսնելով նրա սքանչելագործությունները, Հակոբոսից հափշտակում են, դնում տիրոջ գերեզմանի մեջ ու հսկա վեմով փակում։ Այդ օրերին Կլավդիոս կայսեր կինը, պատրոնիկեն, զավակների հետ Ռոմից գալիս է Երուսաղեմ, դերունական վայրերը երկրպագելու։ Թագուհին Հակոբոս տիառնեղբոր ընկերակցությամբ այցելում է տիրոջ գերեզմանին և այն մաքրելուց հետո գտնում խաչապայտը դրված ավազակների խաչապայտերի հետ միասին։ Ուրախության պահին նրա դուստրերից մեկը հանկարծամահ է լինում։ Երբ մահացածի վրա դնում են տիրոջ խաչապայտը, նա անմիջապես կենդանանում է, և ներկաները խոնարհվում ու երկրպագում են Աստծուն Տերունի նշանի առջև։ Սա մեկն է այն ավանդություններից, որոնք պատմում են տարբեր ժամանակներում տիրոջ խաչապայտի հրաշքով հայտնաբերման մասին, և սրանով ավարտվում է Տերունի նշանին նվիրված 4 տոների շղթան։ Մայր տաճարում պատարագիչն էր Հովանես Աբեղա Սահակյանը։ Իր կարոզում նա շեշտեց, եթե մի օր գիտությունը կարողանա բացատրել հացի բազմացումը կամ հնարավոր դարձնի քայլելը ջրերի վրայով, դա մարդուն երջանկություն չի պարգևի առանց Աստծու այն անսահման սիրո գիտակցման, որի խորհրդանիշը դարձավ խաչի նշանը։ Նշան Աբասյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։Արտաշատի տարածաշրջանի Դիմիտրով գյուղում է գտնվում Սուրբ Աստվածածին եկեղեցին, կառուցված 1868 թվականին։ Սովորաբար համայնքի բնակիչները հարևան գյուղում են մասնակցում եկեղեցական արարողություններին, քանի որ խորհրդային տարիներին աղոթատունը խոնարհվել է և նորոգման անհրաժեշտություն ունի։ Ամեն դեպքում Սուրբ Աստվածածին եկեղեցում շաբաթը մեկ անգամ տարածաշրջանի հոգևոր հովիվ Միքայել Քահանան Ուրիջանյանը ժամերգություն է կատարում, իսկ Սուրբ Աստվածածնի ծննդյան օրը՝ սեպտեմբերի 8-ին, պատարագ մատուցում։ Հոկտեմբերի 25-ին Դիմիտրովի բնակիչներին եկեղեցում համախմբել էր խաչի գյուտի տոնը, որը շարժական է և նշվում է հոկտեմբերի 23-ից 29-ը հանդիպող կիրակի օրը։ Այդ առիթով կազմակերպվել էր հանդիսավոր խաչերթ Դիմիտրովից դեպի հարևան Մղջան գյուղ։ Նախաձեռնությունը Տեր Միքայելին ու Մղջանի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցու հիրիտասարդած միության անդամներինն էր։ Խաչը լինի թող ինձ, իմ ազգին, իմ ժողովրդին, իմ եկեղեցուն ապավեն։ Խաչերթի միջոցով օրհնություն, խաչերթի միջոցով զարթոնք, խաչերթի միջոցով էլ ավելի մոտեցում, էլ ավելի մասնակից լինեն, էլ ավելի իրենց ներդրումը ունենան դեպի հայ առաքելական Սուրբ եկեղեցին։ Խաչը քեզ զորավիկ, պատվով կրենք խաչը, խաչը հոգևոր զենք է, նշանաբաններով խաչերթի մասնակիցներն անցան գյուղի փողոցներով, տարածելով խնքի անուշաբույրը։ Չնայած անձրևին, բազմաթիվ անցորդներ միացան աղոթքով ու շարականներով ընթացող երթին, որն ավարտվեց Մղջանի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցու տարածքում։ Արդեն մեկ տարի այս եկեղեցուն կից գործում է երիտասարդաց միություն, մանկական հոգևոր երգչախումբ, կիրակնորյա դպրոց, ուր հաճախում են նաև հարևան երեք գյուղերի երեխաները։ Տեր հոր խոսքով շուտով կիրակնորյա դպրոցում կգործեն ասեղնագործության և ուլունքագործության խմբակներ։ Մղջան գյուղն ունի մոտ 5000 բնակիչ։ Ժամանակ առ ժամանակ գյուղում կազմակերպվող հոգևոր միջոցառումները նոր լիցք են հաղորդում բնակիչներին։ Հատկապես փոքրիկների կյանքում շատ մեծ է եկեղեցու դերակատարությունը։ Գյուղում երեխաների համար հետաքրքիր վայրեր և զբաղմունք չկան։ Կիրակնորյա դպրոցի խմբակները, հոգևորականի հետ հանդիպումները, զրույցները, արարողություններն ու խաղերը դարձել են նրանց առօրյայի մի մասը։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։ Սրբոց նահատակած եկեղեցին 77 հորում կառուցել են Սևան քրեակատարողական հիմնարկի դատապարտյալները։ Կոտայքի թեմի առաջնորդ Առաքել եպիսկոպոս Քարամյանը օծեց նորակառույց եկեղեցին և մաղթեց, որ արարողությանը ներկա քրիստոնյաները եկեղեցու կամարների ներքո գտնեն իրենց հոգու խաղաղությունը։
верчо тесанели егерецин, еркри вера, да, антесанели хокевор егерецу нешанне. Այսինքն այստեղ քարը քարի վրա դրված է, հիմա 80 ստացավ, Աստծո թանձրացական ներկայություն ունենալու, բայց մեր հոգևոր մեծ եկեղեցու քարերը, կենթանի վեմերը, առաքյալի խոսքով ասած, դա հավատացյալներն են։ Այսինքն ակնկալում ենք, որ այս եկեղեցու մարդը մտնելով պիտի իսկապես իր անձնական հանդիպման վայրը լինի Աստծու հետ։ Եվ բացի դրանից այստեղ իր ապաշխարության եւ Աստծու ներողամտության այդ հանդիպումը լինի։ Այստեղ աշխատող բոլոր դատապարտյալները աշխատել են սրտի ցանկության մեծ մղումով, կամավոր ձևով նույնիսկ գիշերն են աշխատել, որ շատ կարճ ժամանակում հասցնեն այս հայակապ շինության ստեղծումը, հարուցումը, ու այսօր որը վայելեն և գտություն խնդրեն Աստծոց։ Շատ ուրախ և հպարտ ենք մեր դատապարտյալներս բոլորս, որ կառուցել ենք այսպիսի հրաշք եկեղեցի, որպեսզի մենք ստանանք հոգևոր սնունդ և դա կլինի մեր կյանքի փարոսը։ Սրբոց նահատակաց եկեղեցու հարևանությամբ կառուցվել է նաև հոգևոր ընթերցարան գրադարան։ Սևան քրեակատարողական հիմնարկի պետի խոսքով շինաշխատանքներին մասնակցել է շուրջ 200 մարդ։ Աշխատանքների ավարտից հետո անգամ ոգևորությունը դեռ շարունակվում է։ Քրեակատարողական հիմնարկի տարածքում նոր շինարարական ձեռնարկներ են նախատեսվում։ Հասարակության մեջ թուրք կարծիք կա, որ քրեակատարական հիմնարկը ընդամենը ապահովում է հասարակությունից մեկուսացումը մարդկանց, հանցագործություն կատարած, բայց դա այդ ձև չի։ Քրեակատարական հիմնարկը շատ լայն ֆունկցիաներ ունի և շատ կարևոր։ Եվ այս եկեղեցու կառուցումը և այս աշխուժությունը, ոգևորությունը նպաստելու է դրան, որպեսզի մարդկանց կարողանանք օգնել, պահել մարդ վիճակի մեջ պահել և առողջ վերադարձնել հասարակություն։ Հայ հոգևորականները 20 տարուց ավելի ազատազրկման վայրերում հոգևոր ծառայություն են իրականացնում։ Նրանց ուշադրության կենտրոնում ոչ միայն ազատազրկվածների վերափոխումը, հոգևոր կյանքի զորացումն է, այլ նաև նրանց ընտանիքներին հոգևոր, բարոյական և սոցիալական աջակցություն բերելը։ Աստղիկ Հակոբյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։ Հոկտեմբերի 24-ին Մարիաթորի լուսարարապետ Հովնան եպիսկոպոս Հակոբյանի հանդիսապետությամբ Շվեդիայի Սյոդերթելիո քաղաքում օծվել է Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին։ Հոգևոր կենտրոն ունենալու նախաձեռնությունը պատկանում է քաղաքի հայ եկեղեցական վարչությանը եւ հավատացյալներին։ Համայնքում հայկական եկեղեցի չի եղել եւ եկեղեցական արարողությունները կատարվել են շվեդական ու ասորական եկեղեցիներում։ Նոր եկեղեցին կառուցվել է շվեդական ճարտարապետության կանոններով, կառուցումը ֆինանսավորել է հայ համայնքը։ Շվեդիայում մոտ 8000 հայ է ապրում։ Նորաոց Սուրբ Մարիամ Աստվածածինը առաջին հայ առաքելական եկեղեցին է ողջ Սկանդինավիայում։ Թուրքական Daily Sabah պարբերականը տեղեկացնում է Վանի նահանգում հնագետները ուրարտական թագավորության շրջանի խոշոր գտածոներ են հայտնաբերել։ Ստամբուլի համասարանի հնագետները գտել են 2800 տարի առաջվա դամբարաններ կարասների մեջ։ Մասնագետների կարծիքով հուղարկավորության այս ձևը նոր պատկերացումներ կտա թագավորության ավանդույթների մասին։ Մուսա Լերան հերոսամարտի 100-ամյակին նվիրված հուշարձան է բացվել Ֆրանսիայի Տուլոն քաղաքում։ Հուշարձանը երախտագիտության արտահայտություն է ֆրանսիացի ծովակալ Լուի Դարտիշ Դյուֆուրնեին, փողծովակալ Գաբրիել Դարիոին և գիշեն մարտանավի նավապետ Բրիսոնին։ Նրանք 1915 թվականի սեպտեմբերի 12-ին 13-ին Ֆուտր, Տեստրե, Գիշեն, Ադմիրալ Շարնե և Տեսո մարտանավերի վրա վերցնելով 4100 մուսալերցիների փրկել են նրանց կյանքը։ Հուշարձանի հեղինակներն են ֆրանսահայ գեղանկարիչ քանդակագործ հայր և որդի Ժերար ու Դավիթ Փամբուկչյանները։ Մեկ այլ հուշարձան, այս անգամ նվիրված ասորիների ցեղասպանությանը, բացվել է ամերիկյան Բոստոն քաղաքի արվարձաններից մեկում։ Հուշարձանը հարգանքի տուրք է 1915-ից 18 թվականներին Օսմանյան կայսրության քրիստոնյա հպատակների նկատմամբ կազմակերպած ցեղասպանության զոհ 750,000 ասորիների, 500,000 հույների և 1.5 միլիոն հայերի հիշատակին։ Հուշարձանը նախագծել է հայտնի ասորի արվեստագետ Նինոս Չամոն, այն կանգնեցվել է Սուրբ Մարիամ ասորական ուղափառ եկեղեցու մոտ։ Եգիպտոսի Ղպտի եկեղեցին տարեսկզբին սրբադասել էր Լիբիայում նահատակված 21 Ղպտի քրիստոնյաներին, նրանց գերեվարել, այնուհետև գլխատել էին իսլամիստ ծայրահեղականները։ Փետրվար ամսին տարածվել էր ոչրի տեսանյութը,
Խպտի եկեղեցին արդեն սկսել է լիբիական նահատակների հիշատակի եկեղեցու կառուցումը եգիպտական Սալամութ բնակավայրում, որտեղ ծնվել էին սուրբ նահատակները։ Եկեղեցու կառուցման ծախսերը հոգում են բարերարները եւ պետությունը։ Անմիջապես նախագահն է թույլատրել նոր ղպտիական եկեղեցու կառուցումը, սա աննախադեպ երևույթ է կառավարությունը վերջին տասնամյակներում մերժել է քրիստոնեական եկեղեցի կառուցելու բոլոր հայտերը։ Իշխանություններն այս անգամ հայտարարել են, որ անելու են ամեն ինչ քրիստոնյաների հանդեպ խտրականությանը վերջ դնելու համար։ Տարվա ընթացքում մերօրյա նահատակներին պատկերող մի քանի սրբանկարներ են ստեղծվել, դրանցից մեկում պատկերված փրկիչն ու նահատակները նարնջագույն հանդերձներով են։ Այդ գույնի հագուստ են հագցնում ջիհադիստները իրենց զոհերին մահապատժի ժամանակ։ Նահատակների հիշատակության օրը փետրվարի 15-ն է։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։ Իմ անունը Էմմա է։ Նախկինում նայում ու չէի հասկանում մնջախաղը։ Անծանոթ ու միաժամանակ ծանոթ աշխարհ էր այն, բայց մնջախաղի մեջ շատ խորը իմաստ գտա։ Այս կերպ մոտեցա արվեստին։ Մեզնից յուրաքանչյուրը կարող է ինքնաարտահայտվել այս ժանրում։ Շատ ուրախ եմ, որ արդեն վարժ տիրապետում եմ իմ ժեստերին։ Տեր Եսայի Քահանա Արթենյանի նախաձեռնությամբ լսողության խանգարում ունեցող այս երիտասարդները տևական ժամանակ զբաղված են մնջախաղով։ Թատերախումբը նախկինում փորձերն անցկացնում էր եկեղեցում։ Այժմ նրանք այցելում են մնջախաղի պետական թատրոն, ծանոթանում բեմարվեստի գաղտնիքներին, շփվում կայացած դերասանների հետ, դիտում տարբեր բեմադրություններ։ Բեմադրիչի խոսքով արդեն աչքի են ընկել երկու երիտասարդներ, ովքեր հնարավոր է ներգրավվեն նաև մնջախաղի պետական թատրոնի հիմնական կազմում։ Մեր բեմականացումներում արդեն մարմինն է դառնում գործիք եւ դիմախաղը եւ ամեն ինչ, եւ դա, քանի որ իրենց մոտ մինչ այդ կար դրսեւորման այդ միջոցը, ժեստերը եւ դիմախաղը միշտ իրենց մոտ խոսուն է, ապա մնջախաղում իրենք ավելի հեշտ են ներ այո, քան օրինակ խոսող մարդիկ։ Բեմականացումը չարի ու բարու հավերժական պայքարի մասին է։ Պարուսույց Հենրիկ Խաչատրյանը պատմում է, որ տարիներ առաջ, երբ հրավիրվել է պարդասավանդելու այս երիտասարդներին, որոշ մտավախություն է ունեցել։ Այսօր Պարուսույցն իր առօրյան չի պատկերացնում առանց երիտասարդ պարողների, ոգևորվում է, երբ նրանք լավ արդյունքներ են գրանցում։ Ուզում եմ ամեն ինչ տամ իրենց, ուզում եմ իմ հոգին ներդնեմ այս ամեն աշխատանքի մեջ, ինչ կատարում եմ իրենց հետ, ու արդեն երրորդ տարին կարծում եմ բավականին վատ չի ստացվում այս ամենը։ Բեմադրում ենք տարբեր ազգերի ժողովուրդների պարեր։ Միջոցառումը նվիրված էր խուլերի միջազգային օրվան, սեպտեմբերի 27-ին, որն այս տարի համընկավ Միրոնոժնեկի արարողության հետ, ուստի մի փոքր հետաձգվեց։ Սա այն օրն է, որ մենք փորձում ենք մեր համայնքային կյանքում կարևորել խուլերի դերակատարությունը, իբրև ամենապարզ հավատացյալներ, որ ինչպես որ մյուս բոլոր հավատացյալները, այնպես էլ խուլերը իրավունք ունեն մասնակից լինելու եկեղեցական բոլոր արարողությունների և նաև հասկանալի իրենց լեզվով այդ արարողությունները իրենց մատուցվի։ Ինչ մշակույթ ունեն, ինչ լեզվով են խոսում, ինչպես են երգում, պարում, սիրահարվում, մտածում։ Խուլերի աշխարհը բացահայտեցի միայն, երբ 10 տարի առաջ սկսեցի սովորել ժեստերի լեզուն, պատմում է Տերհայրը։ Նրանք այսօր ինտեգրված են եկեղեցական համայնքային կյանքում։ Կարող են գալ եկեղեցի վստահ լինելով, որ բոլոր արարողությունները, պատարակը, ժամերգությունը, քարոզները այլևս հասանելի են իրենց։ Սա տերունական աղոթքն է ժեստերի լեզվով, սրտաբուխ ու անկեղծ։ Հետո երիտասարդները ոգևորությամբ ներկայացրին ազգային երգն ու պարը ռիթմի ապշեցնող զգացողությամբ։
Գերմանացի մեծ կոմպոզիտոր, աշխարհահռչակ դաշնակահար ու դիրիժոր Լյուդվիգ վան Բեթհովենը աշխարհը գերել է իր աստվածային երաժշտությամբ. Այս հանճարն ուներ բնածին խլություն, ինչը չխանգարեց նրան դառնալ հայտնի ու աշխարհահռչակ. Մնում է միայն մեր հասարակության մեջ կոտրել այն կարծրատիպը, թե խուլերի աշխարհը անգույն է ու զատված լսողների աշխարից։ Անուշ Առաքելյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։ Thank you.